Եթերում տեսլականն է ողջույն։ Այսօր խոսելու ենք 2021 թվականի կարևոր կանխատեսումների, ստեղծված իրավիճակի եւ սպասվող իրադարձությունների մասին։ Իմ այսօրվա հյուրը կրկին աստղահոգեբան Լուսիա Հակոբյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ 21-րդ դարի 21-րդ թվականի մեր առաջին հանդիպումն է։ Հարցս միանգամից այսպես ձևակերպեմ. տարին ինչպես ենք սկսել։ Մենք գիտենք տարին ոնց սկսեցինք Երանբլուրում, վիշտով, տխրությամբ, աղոթքներով, նոր տարին դիմավորեցինք այդպես, իհարկե վիշտը սուք է, Աստված բոլոր ննջեցալների հոգիներին խաղաղություն տա, բայց ուրախություն էլ պետք է լինի, ուրախություն լինի, որտեղ մենք ծերունական խոսքը զուր չի լացա բերում, ուրախություն, չենք կարող անցածը վերադարձնենք, ցավալի է շատ, բոլորիս համար, բոլորի աշխարհում, բոլոր հայ ժողովրդի, նաև Սփյուռքն էլ շատ տանջվեց։ Պատերազմը դեռ չի վերջացել, դեռ հələ կա, սենց պատկերացնենք, երկրաշարժ ա եղել, գմփացել է մի բան, հիմա ինքը պետքա մարի, այդ մարելը բլթոցներ ա գալի, դեռ չի վերջացել, ինքը գնալով պետքա մարի, բայց դեռ չի մարում, ինչի չի մարում, որտեղ անավարտ ծրագիր կա դեռ։ 29 տարի առաջ Սատուրնի տարիքն է, 29.5 մոտ 30 այսպես ասվում է, Սատուրնի տարիք, որ փոխվում է։ Անավարտ ծրագիր էր այդ ժամանակ, կլոր ասենք 30 տարի, այդ ծրագիրը չէր վերջացել, դրա համար պատերազմ եղավ։ Էլի չի վերջացել, որովհետև սահմանների հարց է տալիս, մարդիկ էլ չեն իմանում, շատերը չեն իմանում, ուզում են պատերազմով նորից հետ բերեն, չգիտեմ ինչով հետ բերեն, դեռ ժամանակը չի հետ բերելու։ Չնայած ես ասել եմ, որ չեմ հրաժարվում իմ ասածից երբեք, ու դա իմ տեսակետը չի, դա ինչպես ցույց է տալիս մոլորակները, ուղղակի ժամանակա պետք ինչը որ կորցրել ենք, հետ է գալու, հետ ենք բերելու եւ ովքեր որ գաղթել են, էլի հետ են գալու։ Խոսենք ներքաղաքական իրավիճակից։ Ինչպես եք գնահատում ներքաղաքական իրավիճակը մեր երկրում եւ արդյոք ճիշտ ուղով է շարունակում ընթանալ։ Ոչ։ Լարվածությունը շատ է, հավատալը միմյանց հանդեպ չկա, չարությունը շատ է, անիծքը շատ է, կախարդությունը շատ է։ Եթե մի պատկերացրեք ընտանիքի մեջ, մի ընտանիքի մեջ անդադ գորգռան, անդադ վայնասուն, անդադ լացուկոց, անդադ բողոք, այդտեղ ինչ լավ բան, չէ որ տոն արդեն ինքը երկիր է համարվում, փլուզվում է ամեն ինչ ու գնալով ավելի փլուզվում է։ Հասարակությունը կարծես թե բաժանվել է երկու մասի, մի մասը սև ու սպիտակ եկեք ասենք, կարող է մի քիչ ճիշտ չի, բայց ասենք սև ու սպիտակ ու դա ամբողջ աշխարհում է, միայն Չեմ ուզում որակավորումներ տալ սև ու սպիտակի, բայց մի մասը ասում է, որ երկրի ղեկավարն է մեղավոր նման իրավիճակի համար, մի մասը պաշտպանում է երկրի ղեկավարին, ասելով, որ երկրի ղեկավարը իրավիճակը փոխել է դեպի լավը։ Մի կողմից մեր թշնամի երկիրը փորձում է նորից ոտնձգություններ թույլ տալ, դեռ ավելին երկրի ղեկավարը թշնամի Ալիևը անընդհատ փորձում է բացահայտ սադրանքներով դիմել հայ ժողովրդին։ Նա միշտ արի սադրանքներ, թուրքը միշտ արել է սադրանք, աշխարհի դիվանագիտ ազգը, միշտ արել է ու միշտ էր դիվանագիտությամբ հաղթել է, ամբողջ աշխարհին։ Երկրի ղեկավարի մասին որ խոսում են, ամեն ազգ իրեն արժանի ղեկավար է ընտրում, ամեն ազգ, եթե համարենք մեր երկրի ղեկավարը խաղացող էր, խաղամոլ էր, ուրեմն մեր ժողովուրդն պետք է խաղամոլներ, եթե նարկոման էր, ուրեմն պետք է այդպես էլ, դուք տեսեք այն հնից ես չեմ ուզում ինչ-որ ասեն անուններ տնեմ, ասեմ պիտակավորեմ սա այսպես է, սա այնպես է, թող ամբողջ տարիներին նայեն, անցյալի, ուզում են թագավորներից նայեն, երբ ուզում են, ինչպեսին եղավ երկրի ղեկավարը, այդպես էլ գնում է։ Ամբողջ ժողովուրդը, իհարկե կան մարդիկ, ովքեր մտածող են, գրագետ են, իրանք չեն մտնել ցանցի մեջ, ես ոչ նրանք փնովեմ, ոչ նրանք փնովեմ, ինչը որ հիմա գնում է ճիշտ չի, որտեղ որ դավաճանություն է գնում, սադրանքները շատ են, շատ մամուլում հատկապես, որը գնալով հիմա մաքրվելու է եւ շատ լրագրողներ, մեդիան
Եվ հերոստատեսությունը բավականին կփակվի։ Շատերը կմնան անգործ, որովհետև այս արդեն ստեղ երկրի ղեկավարի մասին չի, որտեղ դա աշխարհով մեկը մոլորակներն է, լուսնային հանգույցը գտնվում է երկվորակում, որ ինֆորմացիան է հատկապես մամուլի լրատվականների հետ կապված։ Մեդիան, որտեղ կա կեղծիք, որտեղ կա սուտ ինֆորմացիաներ, բոլորը փակվելու են։ Լավ, ժողովուրդը, հասարակ բնակչությունը ինչպես կողմնորոշվի, որն է ճիշտ, ով է ճիշտ, կարծես թե թացը չորի հետ խառնվել է եւ բոլորս տուժում ենք։ Չեն կարող ճիշտ է։ Այն մի մասը իրանց է ճիշտ համարում, այն մի մասը բանաբեռնում է, որ դավաճանը, հողերը հանձնել է, սպանություններ եղել, այս մասը։ Այնտեղ էլ կա իրականություն, այստեղ էլ կա, բայց երբեք ոչ այն կողմ, ոչ այս կողմ չի կարող ճիշտը ասել։ Չի կարող, երբեք չի կարող։ Եթե սա ճիշտ ես ասում, տակից ուրիշ բան է դուրս գալու։ Ժամանակա պետք ավելի ճիշտը կլինի, որ մեր ժողովուրդը միասնական լինի, համախմբվի։ Եթե իրոք հայրենասեր են, եթե իրոք ցավում է իր ընտանիքի հողի Հայաստանի համար, սիրտը ցավում է, դե միասնական լինեն բոլորը ու մտածեն ոնց այս երկիրը այս վիճակից հանեն, որտեղ ահավոր է հիմա։ Եթե մարդիկ հասկանան այս վիճակը, այս հավաքված, ես դա տաբր եմ ասում ու չեմ էլ հրաժարվում իմ ասածից երբեք, որ հատկապես հրապարակի մեջտեղը կրակ են վառում ու վրան են դնում։ Դա նորմալ մտածող ինտելիգենցիա նման բան չի անի ու ծիծաղեցնել է տալի դրսի ազգերի մարդկանց հենց թեկուզ Ալիևը ով է որ կարա ցինիկաբարի մեր ազգի մասին նման բաներ խոսե ինքը ով է ու միջև անգամ վարչապետին ես լսեցի վերջերս ինչի պատասխան չի տալիս չի կարա պատասխան տա Ինչու չի կարող որտեվ այնտեղ գերիներ կան Իսկ ինչու չի կարգավորվում ձեր ասած գերիների հարցը, չէ՞ որ ստորագրված փաստաթղթով նաև առաջնային խնդիր է խափում են իրանք Ադրբեջանը խափում է Ադրբեջանն էլ է խափում, Ռուսիան էլ է խառը որպես ջրհոս, հիմա մենք 22-ին հունվարի արդեն մտանք ջրհոս համաստեղություն, որ ամբողջ տարին է Յուպիտերն նաև Յուպիտերով եւ դարաշրջանը ջրհոսի ու Ռուսաստանի շատ է վերաբերվելու շատ ազգեր աշխարհում այդ շփումները ռուսները հետ կլինի ու ոչ լավ հիմա այնտեղ միտինգներ կլինի, ցույցեր կլինի, հրահրություններ կլինի, մերոնց վրա էլ է դա ազդելու մեր ազգի լավ լինել, ասեցի, միասնական պետք է լինեն, այդ անեծքները վերացնեն, չի համարդը հասկանում անեծք ինչքան վատ բաներ է բերում Ինչքան վատ բաներ է բերում անեծքը շատ կեղտոտ բաներ արեցին մեր հայերը, կեղտոտ կախարդություններ արեցին ու բացահայտ արեցին, որը Ալիև իմացել է Կա տեսակետ, որ վերջին շրջանում ժողովուրդը ել ավելի բաժանվելով ձեր ասած սև ու սպիտակի, ել ավելի է ատելության մթնոլորտը շատացրել եւ չարությունը ել ավելի է ավելացել։ Դա դուք գտնում եք, որ այդպես է։ Այո։ Facebook ամբողջ հայան քանից կա ու կանանց վերանից է դուրս գալու։ Որտեղից է դա գալիս։ Գիտեք ինչ, այդքան զարմանալի բան է, բայց դա իրականություն է։ Չարությունը նոր չծալեց մարդու մեջ։ Ինքը մեջը բուն դրած է, արի թեպետ որ դուրս գա։ Չարությունից եւ բոլորս կարծես թե մասնակից ենք դառնում չարախոսության։ Եթե բոլորն ասում են, ինչի՞ է ժողովուրդը sense չարացել, ինչի, բայց ինքը չար է արդեն։ Ինքը չար է, եթե լույսը բացվում է, դու լույսը չես տեսնում, Աստծուն տալիս ես կողքից դու անիծում ես։ Դու ես ձերքով խաչակ կնքում ես, ես ձերքով կեղտոտ բան ես անում։ Չէ՞ որ մենք աշխարհին հայտնի ենք մեր բարի գործերով, մենք դարձանք չարը։ Որն է այդ բարի գործը։ Աշխարհին Իսկ ով ասաց, որ աշխարհում մարդիկ բարի գործեր չեն արել ուրիշ ազգերը։ Ձեզ թվում է թուրքը չի արել։ Հզոր երկիր է, տեսեք ինչքի ամբողջ աշխարհը գնում է Թուրքիա։ Թուրքիայից հագուստ է բերում, ամեն ինչը Թուրքիայի, Ստամբուլը նայում ես։ Ունենալ Բաքուն։ Ունենալով մի քանի 100 տարվա պատմություն Թուրքիայի մասին է խոսքը։ Ինչպես կարողացավ հասնել նման հաջողության, այնինչ մենք Երուսաղեմն էլ այսքան էր, բայց դες ամբողջ աշխարհին տիրում է Իսրայելը, հрьяաները։ Բայց մենք հիմա շարունակում ենք, Իսկ մենք շարունակում ենք սխալ անել։ Եթե իհարկե, եթե մենք մեր պապերով, գեներալներով պետքա հպարտանանք ու մեզանից հետո մեր երեխեքը ումով են հպարտանալու։ Այս չարությամբ ասեն իմ տատս, պապս այնքան անիծող էր, հա? Դրա համար երկիրը կարգի չի գալիս։
ով կլինի մեր երկրի ղեկավարը Փաշինյան կլինի, թե Պողոսյան կլինի, թե չգիտեմ, Սողոմոնյան կլինի, չի կարելի անիծել։ Այդ անիծքը խփում է մեզ։ Չի կարելի բերանից հայ ժողովրդին անիծք դուրս գալ։ Մենք թշնամուն ուրախացնում ենք։ Այդ վախերը որ կա, չի կարելի ոչ մի բանի վախ, լաց, սուկ, կոց, չի կարելի։ Մի զանգված էլ կա մարդկանց, որոնք տարբեր տեսակի հաղորդագրություններ են գրում, ասելով, որ Ադրբեջանի ղեկավարը մեզ համարում է վախեցած առնետներ եւ լեզուները կուլ տված վախեցած առնետներ, այնինչ առաջ սարսափում էր հայ ժողովրդից եւ նման արտահայտություն Իսկ ով ասեց, որ հիմա չի սարսափում։ Բա նման սարսափողը Այդտեղ խոսողը միշտ վախկոտն է խոսում։ Միշտ ինքը այդքան հանգիստ չի, դες թվում է ինքը այդեղ ջուրը ալիվ է, կառասկոպը, ծայրահեղ մարդ է, ու ավոր ցինիկ, բայց հիմար չի։ Խոսում է միշտ այն մարդը, որ դիմացինին գցի։ Ուժեղ մարդը չի խոսի, մտածող մարդը չի խոսի։ Ինքը գիտի, եթե հայ է սենց հեշտ ու հանգիստ հանձնել լոռը, որ մի բան իր մտքին կա։ Մեր հետ հաշվի կնստենք կգա ժամանակ, կտեսնենք, ուղղակի հիմա ինչը որ այս 20 թվականին, չնայած սա ցնից եկած պատմությունն է, սա նոր չի, սա պետք է բացահայտվեր, որտեղ 20 թվականը որպես աջեղ ջուր, որ մեր Հայաստանի վերաբերում էր յուպիցերով, ինքը ծայրահեղության ու անկախատեսելի տարի համարվեց։ Հիմա բացահայտումն է այդ ծայրահեղությունների եւ պատժների։ Իրանք հանգիստ չեն, ձեզ դտենց չթվա, թե ոչ մեկին չթվա, թե թուրքը կամ բաքվեցին ադրբեջանցին հանգիստ է։ Իրանք մտածում են, ու այն փողերը, որ պետք է իրանք զենք վերցնեին, գիտելիք սովորացնեն, իրանք կանեն, իսկ մենք ուրիշ բաներ ենք անում այդ փողերով։ Մենք պետք է զինվենք ու պետք է գիտելիք ունենանք, որը որ չունենք։ Իսկ այս տարի հենց 21 թվականը գիտելիքի տարի է։ Ինչպես կմեկնաբանեք այն խոսքը, որը օրեր առաջ երկրի ղեկավարը թույլ տվեց ազգային ժողովում, շատ արցախցիներ, հայաստանցիներ, տարբեր տեսակի մասնագետներ, սրտացավ հայեր, հայագետներ անհանգստացած են նման արտահայտության համար։ Դուք ինչպես եք վերաբերում։ Ես կհամարեմ հռետորական հարց, որտեղ ինչ խոսում եմ, պետք է մի բան ասվի։ Ուզում եմ չպատասխանեմ այդ հարցին։ Ես ինքս իմ մեջ գիտեմ ճիշտ ու սխալն իրավորն է, ու չեմ ուզում ընդհանրապես այդ թեմայով խոսել, գիտեմ ադրբեջանցիների։ Ինչ Շուշիի համար ինքը պատմությունը դուրս կգա անպայման, ու այս տարի 21 թիվ։ Լավ, այսպես ձևակերպեմ հարցս։ Դուք համաձայն եք նման ձևակերպման հետ։ Եթե համաձայն եմ, նշանակում հարցին պատասխանում եմ, բայց ես չեմ պատասխանում։ Կասեմ այո թե ոչ։ Ուղղակի չեմ պատասխանում։ Ես պատմությունը գիտեմ, ուսումնասիրել եմ Ղարաբաղի, Հայաստանի հնից։ Չեմ խուսափում, չեմ ուզում ուղղակի։ Կարելի է ենթադրել, որ այդքան էլ համամիտ չեք։ Չէ, որ միանգամից կասեմ ոչ։ Ես գիտեմ, որ սխալ ինֆորմացիա է գնում։ Համացանցում ամեն տեղ է սխալ գնում։ Համացանցում ձեզ եւ մեղադրում են եւ շնորհակալություն են հայտնում, ձեզ մեղադրում են երկրի վարչապետին ժամանակին պաշտպանելու համար, հիմա մեղադրում են, որ չեք պաշտպանում, քիչ եք պաշտպանում, դուք այդ ամենին համբերատավորեն դիմանում եք, ինչպես եք դիմանում։ Ես վարչապետին ամեն անգամ ասում եմ, այստեղ պաշտպանելու հարցը չի, որպես աստղաբան եմ ասում, ճիշտն եմ նայում։ Վարչապետը գարասկոպով երկվորյակ է։ Դա խոսքն է։ Խոսքը ինտելեկտ է, որ պետքա պահի մարդը, մեկ, մյուսը։ Իր մարս մոլորակը գտնվում էր խոյ համաստեղությունը, որը նշանակում առաջնորդ։ Իսկ առաջնորդով է, այդ ոչխարն է առաջնորդների, որը որ ժողովուրդն է ոչխար համարում, որ պիտի տաներ առաջ։ Ես հումորով ասում եմ, լուսավոր ապագա։ Բայց հետևից փախան գնացին այն մարդիկ, ովքեր ավելի լավ էին ուզում ապրեն, ավելի լավ շատ փող էին ուզում, որը որ եղել է անցյալում։ Իսկ ինքը արգելում էր, ասում էր չկարելի։ Իսկ հնարավոր է լավ առաջնորդի հետևից փախնել։ Որ հետևից փախնում են ինքը ինչ մեղավոր էր։ Չէ, հարցնում եմ, հնարավոր է։ Բայց մենք այդքան առաջնորդ ենք ունեցել, բոլորը հետևից գնացել են, պատմությունից էլ նայեք։ Այտենց չի, մարդը ինքը ագահ է։ Ագահ է, մարդը էությամբ ագահ է։ Ձեր հարցազրույցներից մեկում ասացիք, որ չեմ հասկանում։ Եվ ընդհատեմ կներեք, ինչի համար սենց ստացվեց։ Վարչապետի կողքը դավաճանները շատ են, ամենասկզբից իր ընտրության օրվանից ասել եմ։ Նա չունի թիմ ու կողքը բոլորը դավաճան են, բոլորը։ Բայց աստրոլոգիան ինչ է ասում։
Այն ղեկավարը, եթե կողք ունենում է դավաճաններ, ինքը չի կարող երկիր ղեկավարը պետք է մունկրի դուրս գա։ Վերջ, պատասխանը։ Բոլոր հարցերի։ Եթե կողքը կա դավաճանություն, բոլորն եմ ասում։ Ես չեմ գտնում ընդեմ մեկ, որտեղ աստրոլոգիան ցույց է տվել։ Ինքը մենակ գնում է։ Դա ճիշտ է։ Սխալ է։ Ինչ պետք է անել։ Պետք է հետևից գնան, բայց չեն ուզում գնան, ինչի, որտեղ առաջվա կլանը դեռ գործում է։ Իսկ եթե չեն գնում իր հետևից, գնում են կործանում են։ Ու կործանում են իրեն, ու կործանում են երկիրը։ Ինչի համար այդքան այս պատերազմը նոր որ սկսվեց, տեսեք, ինչքան մարդիկ գնացին ինքնական գնում էին, ինչ բանով ուրախությամբ գնում էին, հիմա էս են կանում, մեն են կանում, բոլորովին ուրիշ բան ստացվեց։ պարզապես կան քաղաքացիներ, ես էլ ինձ կարող եմ ներգրավել այդ քաղաքացիների մեջ, որ հետաքրքրված չեն քաղաքականությամբ, իրենց հետաքրքիր չի քաղաքականությունը, իրենք ուզում են ապրել խաղաղ երկրում, ուզում են ապրել պայծառ երկրում։ Բոլորս էլ ուզում ենք։ Ուզում են իրենց աշխատանքով զբաղվեն, սիրած աշխատանքով զբաղվեն, նման չարացած մթնոլորտում չապրեն։ Ինչու չենք կարողանում։ Առաջ մենք խափնված ենք եղել եւ շատ հիմա նոր ասում են խաղաղ մեր համար ապրում ենք, խաղաղ չէր։ Խափնված ու վախեցած ենք ապրել, դա խաղաղ չի համարվի։ Եթե դա իրոք ճիշտ լիներ, ես այլ աստրոլոգիայով եմ ասում, եթե իրոք այդպես լիներ, այդ ընտրության, վարչապետի ընտրության հրապարակում ամբողջ մի ազգ չէր հավաքվի ու ուրախությունից լաց չէր լինի։ Ինչի համ ոնց որ sense մի բանից պրծան, բայց չսպասեցի, որ sense պետք է լինի։ Այդ դրա համար հիմա իրանք իրենց խափնված են զգում, որ եկավ պետք է այս աներ ու չարեց։ Ինչի չարեց, ասեցի, որտեղ կողքը կա դավաճաններ ու ինքը մենակ էր։ Ու մենակ մարդը չի կարող ոչինչ անել։ Իսկ այդ դավաճաններին ով էր հավաքել իր կողքը։ Բայց դավաճաններին քաստես դարեք դավաճան։ Ինքը թիմ չուներ, իր սկզբից այդ եմ ասել, նոր ընտրվեց, նա թիմ չուներ, ճիշտ մարդիկ չի ընտրել։ Բայց ինքը իսկ քանից որ կար դուրս եկան։ Ինքն էլ հանեց, չգիտեմ ով հանեց։ Ես չեմ ուզում այդ հարցերով խոսել, որովհետև դա ինձ իրոք հետաքրքիր չի։ Լավ, վերջին հարցը տամ այդ թեմայով։ Իրոք ինձ հետաքրքիր չի, որովհետև ես այդ բառը բարձ ուզում եմ ասեմ, ինձ համար զզվելի է, որովհետև ես տեսնում եմ ինչա կատարվում։ Ոչ մի բանը մաքուր չի, ոչ մի բանը հստակ չի, պարզ չի ու հայրենասիրություն ես չեմ տեսնում ոչ մեկի մոտ։ Այդ որ այդտեղ հավաքված գոռում են, մենակ երկու բառ են գոռում։ Դավաճան, հողերը հանձնող դուրս արի, ուրիշ ոչ մի բան։ Իրանք ծրագիր չունեն։ Իրանք ինչ պետք է անեն, եթե կան հողերը հետ բերեն, չեն բերելու։ Կան մարդիկ էլ ասում են, որ հետագա բանակցությունները շարունակելու համար պարտված երկրի ղեկավարը պետք չլինի, պետք է լինի նոր ղեկավար։ Այնքան մարդ կա, որ տենց հալերա պարտվեց, բայց ինչ ինքնասպան չեղավ, ես էդ էլ եմ լսում, այն հնից եկած։ Հիտլերը պարտվեց դրա համար մեռավ, հա, Նապոլեոնը պարտվեց դրա համար մեռավ։ Ամեն դեպքում այնքան երկրներ կան պատերազմի տուժվել են, սահմաններ են կորցել, բայց չեն նստել սուքուր լաց արել, ինչ արել, առաջ են գնացել, ծաղկել են, մեծացել են, նզորացել են։ Հիտլերի երկիրը ամեն դեպքում վերականգնեց արդարությունը։ Իմ հարցը սեն է, որ շատ երկրներ պատերազմի ժամանակ տուժվել են։ Հիտլերի երկիրը քաղաքակիրթ երկիր է, իսկ մեր թշնամին Թուրքիան եւ Ադրբեջանը այդքան էլ քաղաքակիրթ չեն։ Բոլոր երկրներն էլ թշնամիներ ունեցել են։ Ու բոլոր երկրներն էլ ինչի համար հենց Հայաստանի մեկ այլ բան է գրագետ թշնամի ունենալ, մեկ այլ բան է անգրագետ թշնամի ունենալ, դահիճ թշնամի ունենալ, որոնք օրորի ուզում են կարծես թե ճանկռում են հայկական հողերը, սահման են անընդհատ բերում առաջ։ Ես էլ հարց եմ տալ, ինչի համար։ Ինչու է դա պայմանավորված։ Ես էլ եմ ուզում ձեզ հասկանալ։ Ես քաղաքական գործիչ չեմ, այդքան հարցերի պատասխան։ Ես էլ լրագրող եմ, պարզապես ուզում եմ ձեզանից որպես աստղագործիչ քաղաքական գործիչներին հարցրու, որտեղ աստղաբանությունը աստղահոգեբան ասեցիք մի առիթով, չեմ հասկանում Նիկոլ Փաշինյանը ինչեր է անում, կարծես թե նրա վրա թուղթուգիր արած լինի։ Այո, այս տեսակետը պնդում եք հիմա։ Այո, աշխատել են իր վրա, աշխատել են։ Ովքեր են աշխատել։ Կա, որ Բաքվից, Թուրքիայից, չգիտեմ որտեղ, բայց այդ པարզ երևում է եւ իր գարասկոպում է ցույց տվել, որ իր վրա իրոք աշխատած է, որտեղ այնտեղ ես չեմ տեսնում։ Որքան հասկանում եմ, մոգերը չար գործով են։ Մոգերը կան միանշանակ, մենք չունենք այդ հզոր մոգերը, որ այդ էներգիան հետ հրեն, հենց դրսից մոգերն աշխատում են, այո։ Մի բառը հիմա տեզեր կբացա, ամեն մի հատ վատ ինֆորմացիա ամիջապես գնում է վերև։
Մեր ժողովրդի վատը հիմիկվա վիճակը վախն է։ Վախ ու անհանգստություն, որտեղ վաղվա օրվան ոչ մի լավ բան չեն տեսնում եւ որոշ աստղաբաններ, որոշ, չգիտեմ, պայծառատեսներ, որ էզոտերիկներ, ասեմ, որ օկուլտիզմով զբաղվում, որոշ վատ ինֆորմացիաներ են տալիս։ Հիմա պատերազմ կլինի, հայ ժողովրդի ֆիզիկական կործանում կլինի, այս կլինի, այն կլինի ու ժողովուրդը ահու դողի մեջ է, որտեղ ինձ շատ գրում ու զանգում են ու հարցնում են։ Ես չգիտեմ իրանց ինչ պատասխան տամ։ Ես իրենց պատասխանը իմ տեսակետով ինչ եմ ասում, ամենաառաջինը եղիր աղոթքների մեջ, եղիր լավատես ու միասնական, դու քո ընտանիքը պահի, ամուսնուդ մի փնովի, որովհետև դա շատ կարևոր է, ընտանիքի գլխավորն է, ինչպիսին ուզում ամուսինը տրնի, ընտանիքը պետք է պինդ լինի։ Մեր հիմնական հիմա վիճակը ինչա տրված եւ ինչն ավելի ճիշտ մեր Հայաստանին։ Ընտանիքները պետք է շատ ամուր լինեն ու շատ երեխաներ ունենան, ամենաառաջնայինը։ Ազգը պետք է բազմանա։ Մեր հողի վրա պետք է կանգնած լինենք։ Ուրիշ ազգերի հետ մենք գործ չունենք ու ոչ մեկից մենք օգնություն չենք ստանալու։ Ոչ մեկից ուզում է ռուս, չգիտեմ, ամերիկացի, մենք օգնություն չենք ստանալու։ Մենք մենակ ենք, մենք մենակ միասնական դուրս կգանք այս վիճակից։ Անեծքները պետք է վերացնենք։ Չարախոսությունը վերացնենք։ Ես հիմա խոսում եմ այսքան բաներ ասում եմ, ամեն ինչու մարդկանց բերում եմ դեպի լավատեսություն, բարություն, աղոթք, հավատք, սաղմոսներ կարդալ, բարձ բարի բաներ եմ ասում։ Բայց այնտեղ են տգետներ են 100 գրամ էլ չէ, 50 գրամանոց ուղեղի մարդիկ պետք է սկսեն էլի փնովել։ Իրանց ընտանիքին միանշանակ արկոտը գալու է, ես զայրացած ասում եմ սա։ Ինչպես կմեկնաբանեք այն երևույթը, որ ձեզ տարբեր տեսանյութերի, ռեպորտաժների տակ, ինչպես ասում են լավ խոսքեր, այնպես էլ տարբեր տեսակի քննադատություններ են հնչեցնում։ Թող ասեն ինչ է լինում դրանից։ Այնքան ասեն, այնքանից շատ։ Բոլորին էլ քննադատում են, գիտեմ։ Դա ինձ ինչ է տալի, թող ասեն։ Ես այդ մարդկանց, ովքեր շատ նման բաներ խոսում Ուժեղ են, մարդկանց են քննադատում։ իհարկե, այդ նախանցն է դա։ Այդ մարդկանց ես համարում եմ անբավարարվածներ։ Իրանք անբավարարված են, կլինի անկողնային, կլինի ֆինանսի, կլինի սնունդի հետ, անբավարարված են, չհագեցած են։ Հələ սրան, էլի էս եկավ, էլի էս սուտասանը, ինչու՞մ եմ սուտ խոսել, որ ասել եմ պատերազմ չլինելու եղավ։ Մեկնաբանությունները, որ կարդում ենք, այո, նման բաներ են գրում։ Ասի, հիմա պատերազմ է լինելու, երկիրը կործանվել է, բոլոր հողերը տալու են ու Երևանի վրա են հարձակվել, ինչ եք անելու։ Դա ձեր նոր կանխատեսումն է։ Չէ, հիմա ասում եմ, էդ են ուզում, որտեղ շատերը էդ են գրում։ Բայց ես ոնց է տենց բան կասեմ, դա աբսուրդ է։ Կամ որ ասի կորոնան վերանալու է Հայաստանից, մարելու է։ Օրը լավ էլ հիշում եմ, դա Զատիկի օրն էր, ապրիլի 12, երբ որ վարակույրները կբացվի, ամենահրաշալի, շատ զորեղ օր էր, միանգամից այդ երկու օր արև տվեց։ Ամբողջ երկիրն եմ ասում, մաքուր օդ էր, ձկները դուրս եկան ջրերը, տերևները կանանչեցին, օդը մաքուր։ Ու ես ինչ եմ ասում, տաշի տմբլ արեք։ Տաշի տմբլ արեք, այդ վատ բաները վախերը ձեր մեջից անից, էլի փնովեցի, ինչ տաշի տմբլ, այո, որտեղ դա վախն է, ու այդ կորոնան սարքած է։ Ճիշտ է ինքը վարակը կա, ինֆեկցիան կա, հետի չես կարող մերժել, բայց դա սարքված էր, որ դա արվեց, հենց դե օդից չեկավ ինքը։ Հրաների կողմից արված վաղուց Աստվածաշնչում էլ տակակրած, որ պետք է լինի այդ վարակները։ Ու իրանք ուրախանում են, որ մարդիկ մտան իրանց տներ, որ այդ թիմակներ դրեցին, իրար հետ շփումը պակասեց, ու վախենում են, վայ դուրս չգանք չշփվենք, որտեղ մեզ հիմա վատ բան կլինի։ Իրանք հաղթանակած են դուրս գալիս։ Չեք նկատել Տիկին Լույսիա, սկսած այդ կորոնավիրուսից, COVID-19-ից, վերջացրած այս պատերազմով եւ ընթացիկ տարատեսակ վատ եւ բացասական երևույթներով, կարծես թե փորձում են փչացնել, խեղաթյուրել մարդկային հարաբերությունները։ Մարդիկ չեն բարևում իրար, ձեռք չեն սեղմում, չեն ողջագուրվում, իրար էներգիա չեն տալիս դրական եւ ամեն ինչ կարծես տեղափոխվել է վիրտուալ դաշտ եւ մարդիկ վիրտուալ են, հեռակա են շփվում, չեք կարծում, որ դա էլ կարող է չարության առիթ դառնալ։ Աստծուց հեռացել ենք, կորոնան հիմնական դա է,
Դրսում ուժերը չար, կախարդության, շատ ուժեղ է, շատ հզոր է։ Մենք այդքան չենք կարող մեր միակ փրկությունը, ել եմ կրկնում, միասիններն ու աղոթքներով հրել իրանց։ Մենք պետք է ուժեղ ներդեր տանք սպիտակ, նրանց սևերին կխփի։ Մենք այդ ուժը չունենք։ Մենք ավելի ենք վատացնում, որ թշնամուն ուրախացնում ենք։ Ես առանց ինչ-որ մի բան թաքցնելու բարձ ասում եմ, այստեղ թշնամին ոչ թե թուրքն է ադրբեջանցին, այլ հրյաների մեջ կա խմբեր, որոնք անեծքներ ունեն շատ զորեղ ու հիմնականը ազդում է հայոց աշխարհի վրա, որպես այս հողերին ամեն ինչին իրանք տիրանան։ Մենք չունենք համապատասխան Որտեվ հայերը չունեն, Հայաստանը այդ ուժը չունի, այդ կախարդության ուժը չունի։ Այդ կախարդությունը չարից է։ Այո, ու Սև Մագյան առաջինը ստեղծեցին հրյաները, որը խփեց մեր բարուն, մերը հմայելն է։ Մենք այդ մագիայի հակաթույնը չունենք, այսպես Ասում եմ հմայելն աղոթքներն է, բայց վտանգը ամենառաջին աղանդավորներն են, այդ կախարդները, ես գուշակ չեմ ուզում ասեմ, դա բոլորովին ուրիշ մի բան է, վհուկները, որոնք կեղտոտ բաներ են անում, արյուն են թափում, արյունով ինչ-որ բաներ են անում, որը շատ վտանգավոր է մեր հայերին, ուրախացնում ենք մենք թշնամուն, մենք նրան ավելի զորություն ենք տալի։ Հիսուսն արդեն իր արյունով վերցրեց իր վրա ամեն ինչ։ Տիկին Լուսիա, առաջիկա ամիսների ընթացքում ինչ եք կանխատեսում, մոլորակների դասավորվածությունը, աստղաբանությունը, ինչ են ասում, հուշում, ենթադրում։ Ամիսը չէ, ընդհանուր տարին ասեմ 21 թվական Իրանից ինչ է ներկայացնում, բացահայտում շատ մութ հարցերի։ Ուզում եք դավաճանություն, ուզում եք գողություն, ինչ հանցագործություն, ամեն ինչի զույգերի բացահայտում, ամեն ինչի հնի դուրս գալ ջրերից բացահայտում։ Եվ այս երեխաների արքուվաճառքը որ եղավ, արքուվաճառք, առևտուր, երեխաների որ եղավ նորածինների, բացահայտում և պատիժ, լրատվականի որոշ ալիքների լրատվության փակում, որովհետև դեսինֆորմացիաներ, այն պետությունները, այն երկրները, որոնք մերս վատ վիճակում մեզ ձեռք չեն մեկնել, ինչ-որ տեղեր փնովել են, ինչ-որ տեղեր հեռվից մենակ ճառեր են ասել, իրանք ավելի վատ վիճակի մեջ են լինելու, որտեղ հային չի կարելի նսեմացնել, բայց մենք ենք մեզ նսեմացնում, մեր պահվածքով, մեր անեծքներով, մեր հայոյելով, ինչքան էլ մեր երկրի ղեկավարը սխալ լինի, մենք պետք է իրան բարձրացնենք։ Ինչքան էլ ամենավերջին եկեք համարենք, մենք դրանով ուժ, այտենց թշնամին կտեսնի, ես ինչ իրանք միասնական են, ռուսի ասած սպայկային։ Ես մի քանի հարցեր եմ առանձնացրել, որոնք գրել են մեր հեռուստադիտողները տեսանյութերի տակ, խոսքը նաև գերիների մասին է, առաջիկա ժամանակներում, առաջիկա օրերին, շաբաթներին։ Կլինի գերիների վերադարձ լինելը։ Բայց ես մի բան ասեմ, որտեղ եւ մոլորակներով եմ նայել, որպես կազիրոգը, դա ձեղջուր Ալևին, Երդողանն էլ ծուկա, փետրվարի վերջինն էլ իր ծննդյան օրն է, 22 թիվն էլ ծկան տարը, ահագին բաներ կա, 21-22 թիվը, հենց մեր Հայաստան իրանց հետ կապնված, օրենքի հետ կապված, տեզերքի հետ, բնության օրենքի, իրավական օրենքի, շատ հարցեր բացահայտվող ու պատիժները գնալու է, նաև հոգևոր աշխարհի, մեր հոգևորականների, հենց մեր հոգևորականների շատ հարցեր է դուրս գալու ջրերից, ոչ հաճելի, այս որ ինչ-որ կեղտոտություն են արել, մեր հայերը, կախարդություն, ես դա եմ կեղտոտություն համարում, մոգություն, իրանք դրա պատիժն են մեզ տալի գերիներով։ Ինչ կախարդության, ինչ մոգության։ Ես չեմ տեսել, ուղղակի ինձ գրեցին, ասեցին, ասի ուղարկի կեսել նայեմ, ասես չկա։ Ինչ որ կախարդություն են արել Ղարաբաղում, պատերազմի տարիներին։ Վհուկություն են արել, որը ինձ Մոսկվայից անք, ես չգիտեի։ Պատերազմի տարիներին որ պատերազմի մասին է խոսքը։ Վերջին։ Այո։ Պատերազմի ժամանակ ինչ որ եղել է Ղարաբաղում, ինչ որ վհուկություն են արել, արուն են թափել, էլ ոչ մի բան չգիտեմ, որը իմացել են ու պատասխան են տալիս։ Դրա համար եմ այդքան ես զայրացանց ասում եմ, չի կարելի, վատ է դա,
Նայեք, այդ արուն թափելու վհուկությունը մեկ։ Այս անեծքները, որը երկինք է գնում, տեզերք է գնում ու հետ ներքև է գալի, որով մենք ուրախացնում ենք։ Այս հայյանքները, այս նսեմացնելը, ամենավերջի բառեր ընտանիքներին, երեխաներին գտնելը, մահերը, գերեզմաներ, ինչ ասես ասում են, բայց այն երեխեք այնտեղ դեռ Տիկին Լուսիա։ Այն ննջեցաններ ախր չի կարելի ախրել, այնքան բաներ կա, որ այդ հոգին գոյություն ունի։ Հոգին գոյություն ունի, այդ հոգիները նայում են, տխուր են իրանք։ Եթե մենք մտածում ենք այդ մեր կորցրած երեխեքի համար ու այդ ամեն ինչ այդ սուքը վիշտը որ կա, եթե իրոք սիրտը ցավում է, պետք է բարյանան ժողովուրդը, որ իրանք հանգստանան։ Իրանց թափած արունը պատասխան է ստանալու այն մարդիկ, ովքեր մեր ժողովրդին այս վիճակի մեջ են գցել։ Ես չեմ կարող ասեմ, սա վարչապետ կլինի, թե չգիտեմ նախագահ կլինի, ինքը տենց է տալիս պատասխանը։ Հարցերից մեկում հերոսադիտողը խնդրում է, որպեսզի ձեզ հարցնեմ, իշխանափոխություն լինելու է։ Այո, բայց դեռ ոչ։ Կլինի, բայց որոշ հիմա էլի կադրեր կփոխվեն։ Կարող եք ժամկետներով խոսել։ Չէ, չեմ խոսել ժամկետով։ Չեք կարող, թե չեք ուզում։ Չեմ ուզում ժամկետով, բայց դեռ դուրս չի գա, եթե կոնկրետ վարչապետի մասին է խոսքը։ Հրաժարական, հեղաշրջում։ Աստրոլոգիան ցույց է տալիս դեռ չկա այն մարդը, այն անձնավորությունը, որ պետք է երկիրը հանես ճգնաժամից այս վատ վիճակից դեռ չի երևում ով կլինի։ Այդքան խոսում ենք մեր Սա անկեղծ ասում եմ, իրոք դեռ չի երևում, որտեղ չկա։ Ում ուզում եք ասեք հիմա Ռուսաստանից այս մարդը կգա, չգիտեմ որտեղից սա կգա, սա պետք է դուրս գա գնում են արշավների հիմա այդ արշավ գնացողներից ոչ ոք չի լինի։ Ռուսների մեջից ոչ ոք չի լինի։ Ռուսները մեր բարեկամներն են, թե ոչ։ Դա էլ է հռետորական հարց։ Դա էլ է հռետորական։ Մեր հերոսադիտողներից մեկն է ուղղել ձեզ։ Թող ինձ առանց ինձ անկտակ ասեն, բարեկամնա թե ոչ։ Կրկին խոսափում եք։ Հա, խոսափում եմ, չեմ ուզում պատասխանեմ այդ հարցերը, մեր ժողովրդի տրամաբանությունից ելնելով։ Ես վախենալու բան չունեմ, որովհետև ես իմ կարծիքը չեմ հայտնելու։ Թող պատմություն կարդան, որ նման հարց է տալի։ Որպես ու տեսնի ռուսները մեզ բարեկամ են, թե ոչ։ Որպես քաղաքացի Լուսիա Հակոբյանը ինչպես է մտածում։ Չեմ ասի, նույն բանն է։ Ես չեմ կարող սովորական մարդու նման մտածեմ, որովհետև այդքան 45 տարի այս աշխատանքի մեջ եմ, արդեն ուղեղս դրանով է գնում։ Արդեն մարդը բերանը բացում, արդեն տեսնում եմ, գիտեմ այնտեղ տակը ինչ կա, ես չեմ կարող այդպես սովորական կարամ ճաշեփելուց խոսամ, հագուստից խոսամ։ Իսկ հնարավոր է, որ կան բաներ, շատ բաներ, որ դուք տեսնում եք, կանխատեսում եք, գիտեք եւ շարունակում եք լռել։ Այո։ Շատ։ Իմ աշխատանքը այսքան տարիների միայն բարությունն է, որ մարդիկ բարի լինեն ու սեր ունենան միակ հանդեպ։ Հայաստանի վաղվա օրվա մասին է։ Այո։ Ես գիտեմ, որ Հայաստանը լավ պետք է լինի։ Ու ովքեր որ գաղթել են հետ պետք է կան։ Մեր հողը ամենաբերին հողն է, մենք հողի մշակի ժողովուրդ ենք, մենք աշխատող ստեղծող ժողովուրդ ենք եւ հավատքով ժողովուրդ ենք, որտեղ մեր արմատները պապենական խորնա ու առողջ ու ծաղկող։ Մենք հայ ժողովուրդը համարվում է երկրի աղը։ Իսկ եթե աղ չկա, իմաստություն չկա։ Աղը համարվում է երկրի իմաստությունը, ասում եմ, որտեղ եթե աղ չկա, ինչով կհամեմես, սա իմաստություն է, դա մենք ենք։ Դրա համար էլ շատ ազգեր, որ իրանց դրել են հզոր ազգի տեղ, այդ դրա համար են իրանք ուզում ես խփել։ Ու մեզ թուլացնում են այս վիճակով։ Եթե մի քիչ ուղեղներն աշխատացնեն, մի քիչ կարդան, մի քիչ լավ տրամաբանեն, խելքի կգան, ասես չար բաներ չեն անի։ Ես այս մի փոքրիկ մի բան ասեմ։ Հարց են տվել, կուզենակ վարչապետը դուրս գա, չէ՞ տենց հարցեր։ Ինքը դուրս գա, թե կմնա, գրել է, ոչ ինքը պետք է կախաղան հանվի։ Արդեն դա չարություն է։ Կախաղան հանվեց։ Ինչ տվեց։ Այդ մարդուն ինչ տվեց։ Ու գրում է միկին, որ ունի անչափահաս երեխա։ Ու ինքը իր երեխուն դաստիարակում է բարություն,
Հա, ինձ հարց են տալիս էլի մի քիչ շեղվեմ այս թեմայից, որտեղ միշտ շղթակա իրար կապված ամեն ինչը։ Ես ուզում եմ իմանամ իմ երեխեն ինչպիսի մարդ կլինի։ Ինքը ես ասում եմ արդեն մարդ է որ ծնվել է, բայց դու ինչպիսին ես քո երեխուն դաստիարակում, իր հետ ինչ ես խոսում, իր մոտ ինչ ես խոսում։ Դու իր պապային հարգում ես։ Թեկուզ իր պապան երկու բաժակ խմում է։ Դու իր մամային պապային հարգում ես։ Հեզ ես, խոնար ես, ուզում ես, որ քո երեխան լավ լինի, դու ամբողջ օրը անեծքների մեջ ես, դու չարանում ես, դու փնովում ես, դու կեղտոտ բաներ ես խոսում, ուզում ես ազգը տես ուր է գնում, դեգրադացիա է գնում լրիվ, դեբիլացում, լրիվ դեբիլացում, հիմա էլ այս տարի ամբողջ կոմպյուտերային տեխնիկայի նոր գյուտերի տարի է համարվում, հիմա մարդիկ բոլորը դառան ռոբոտ, այս ուսում, որ կա, որ իրար հետ չեն տեսնում շփումը չի տալի ապարատուրաներով ամեն ինչը, դա էլ է վատի բերում։ Շատ վատ բաներ, բայց ինքը նաև գիտելիքի տարի է, ինքը նորարարության, բժշկության մեջ նորարարություն կլինի, շինարարության մեջ կլինի, որը լավ է, ուսման մեջ շատ բաներում նորություններ, նորարարություններ տալիս է, դրա համար պետք է աշխատեն մարդիկ, ռազմական սարքավորումներ կլինի, որը որ ավելի գովելու ավելի լավն է, որտեղ մենք լավ ուղեղներ ունենք, մենք լավ ֆիզիկներ ունենք, լավ ռազմագետներ ունենք, մենք լավ կրվող տղաներ ունենք, ջգիտ տղաներ ունենք, այդ ամեն ինչը մենք կարող ենք ու դիվանագիտություն, որը որ չունենք, այս այլ պիտի մենք սովորենք, այս ամեն ինչը որ իրար հետ եղավ, ոչ ոք մեզ չի կարող ասի, դու կառնետ եք կամ ինչ եք, այդ այնց ասողները, ինձ էլ որ փնվում են իրանք թույլ մարդիկ են, եթե մարդը ինքը ուժ ունենա, ինքը վստահ լինի, ինքը երբեք չի փնով, ինքը արդեն վախկոտ է, այս վախկոտությունը թշնամուն ուժեղացնում է, դրա համար ասում կորոնայի ժամանակ, որ նորասի տաշի տմբլ արեք, որ իրանք տեսնեն մենք ուրախանում ենք, մենք թքած ունենք դրանց, մենք չենք վախենում, մենք հզոր ենք, մենք ուժեղ ենք, ոչ թե սուկ, վիշտ, լաց, անեցք բողոք, վերջ։ Հարուստին փնովում են, աղքատին փնովում են, ասենց ոնց կլինի։ Ումից ենք մենք ինչ ուզում, ասում են, ինչ անենք, որ լավ լինի, բայց դու ինչ ես անում։ Ամեն դեպքում լավ է լինելու Տիկին Լուսիա։ Իհարկե լավ է լինելու, ինչ է եղել։ Պատերազմի չի խփեց մեզ այս ձև, ես չեմ ուզում դա պատերազմ ասեմ, ես կեղտոտ մի հատ խաղ էր։ Մի լավ բառ կա, մանտրաշ։ Մեր ժողովուրդը մանտրաշի մեջ ընկավ։ Չէր սպասում, որ սենց կլինի, դրա համար մեկը մեկին դավաճան է գոռում։ Ամեն մարդ թո իր մեջ գտնի դավաճանությունը։ Թրջունը, տեսեք ինչ եմ, ես եմ գրել, թրջունը նստած է ճյուղին, երբ չի վախենում, որ ճյուղը կկոտրվի, նա վստահում է իր սեփական թևերին, թրջուն, նստել է ճյուղին, գիտի, որ ճյուղը չի կոտրվի, իր թևերի վրա վստահ, այս վստահություն եմ ուզում, որ մեր ժողովուրդը ունենա, ոնց որ երկրաշարժից հետո, 78 վստահ էր, որ մենք առաջ ենք գնալու, 41 թվի պատերազմից հետո էլ, բոլորը լուսավոր ապագա սպասում են, երկրաշարժը Լենինականը ես շատ եմ ասում, քանի որ բոլոր երկրները ունեն իրանց կենթանակերպի նշաններն ունեն, երկրաբանը Լենինականը Գյումրին ցուկա գարասկոպը, որը հումոր է նշանակում, իրանց հումորն է իրանց փրկել, հենց հումորը, հիմա էլ պետք է հումոր արվի, հումոր պետք է արվի, պարտադիր, որտեղ հումորը իրոք որ օգնում է, հայրերն էլ են կնում, որ հումոր պետք է, ժպիտը մեջի ծաղիկն է մարդու, այն ծաղիկը կոկոմը որ կա, ժպտում ես, հումոր ես անում, ինքը բացվում է, բայց ինքը թոռոմացնում ես, դու ճլորում է, որը տալիս է քեզ հիվանդություն, նևրոզ, դարաշրջանի հիվանդություն, դեպրեսիա, ամեն տեղը գնում ես բժշկի, անալիզները տալիս ես, ամեն ինչ մաքուր է, նորմալ է, բայց դու թույլ ես, հիվանդ ես, ինչի համար, ինչ է եղել, նորմալ սնվում ես, ամեն ինչը նորմալ, գլխիդ կտոր կա, բայց դու հիվանդ ես, ինչի համար։ Ստրեսներ, տագնապներ, ինչի դե ստրեսնով է բերեն, իրան ստրես է լինա։ Մարդկային վերաբերմունքն է, դա ու տրամաբանությունը։ Մեր ազգը ամբարտավան է, դրա համար խփեց, այդ հարվածը դրա համար խփեց, որ այդ ամբարտավանությունը վերացնի, բայց էլի չի խելքի գալիս, էլի խելքի չի գալի,
Մենք շատ սիրում ենք մեր մեղք ուրիշի վրա բարթել։ Բոլորը մեղավոր են բացի ինձանից։ Հարիվանս մեղավոր է, Հարիվանը մեղավոր է, այն մարդ մեղավոր է, այն մարդ մեղավոր է։ Ում հետ խոսում ես, ինչ են ասենց չարացել, բայց ինքը չար է։ Բոլորը ասենց են քայլում։ Շփիտ չկա։ Վերջում ձեր խոսքը, ձեր խորհուրդն ու լուսավոր խոսքը։ Մեկը եթե պատերազմել են, մենք հաղթելու ենք։ Մենք հաղթելու ենք, որտեղ հայ ինքը գոյություն ունի, այն մասի սարակա, այդ վեհապար սպիտակ սիրուն, այդ մենք ենք։ Այն ովքեր որ վախենում են, ովքեր որ սրան նրան դավաճան են ասում, ովքեր որ անիծում են, այնց լավ բան կա գրած Աստվածաշնչի, որ մտեք ձեր տները այնտեղ համբերեք, միջև Աստված գիտի, Տերը գիտի ում ինչ կանի։ Մտի տուն այդ փագի դա քո աղոթքն է, քո հավատքն է, քո լավատեսությունն է։ Այն չարերը թող իրար ուտեն, որտեղ չարը դա պետք է լինի ինքը երկրի վրա կա, եթե կա սիրուն ծաղի կողքը մոլախոտը աճում է։ Եվ չմոռանանք, որ չարի գոյությունը ժամանակավոր է։ Միշտ հեքիաթներում էլ է դա։ Թող չվախենան ոչ մի բանից, էլ Տեր Աստված շատ եմ խնդրում։ Թող չվախենան, աղոթքների մեջ լինի, մենք հզոր սաղմոսներ ունենք։ Սաղմոսները շատ օգնում, շատ անդադու սաղմոսներ կարդան։ Այդ որ մարդիկ այդքան ես սա պետք է ասեմ, քանի որ աշխատանքից ելնելով եմ ասում, այդքան թուղթու գրերից վախենում են, վազում են որ գուշակները չգիտեմ ինչեր անեն, որ մաքրեն, ոչ մի բաներ չեն կարող մաքրել։ Ես հիմա մի աղոթք ասեմ, որից օգտվեմ, որը որ ամեն կեղտոտ բան դա մաքրում է։ Ամեն կեղտոտ բան շնորհալու հավատով խոստովանում եմ։ 24 տուն է, որ ամբողջ օրվա աղոթքն է, 24 ժամ։ Ամեն մի տան մեջ ահավոր իմաստություն, զորեղ ամեն մի տուն է։ Այդ աղոթքը լույսը բացում է թող կարդա։ Ամբողջ այդ մի օր թուղթ ու գրել էր կմաքրվի, չարություն էլ կմա։ Անկախ քեզանից դու բարյանում ես, դու լավանում ես։ Ու սենց խոսանք։ Մենք պետք է սենց մտածենք, ոչ թե սենց մտածենք։ Սենց մտածելը չար է բերում, ստեղ այդ փակվում է, սա մարմնի կապող օղակն է։ Մարմինը 3 մասի է բաժանված։ Ստեղ այդ փակեցիր, հույզը տնկրում է։ Շունչդ կտրվեց, կապդ կորա։ Պետք է վերև, ինչի համար ակլորը որ ջուրը խմում է, կտուցը վերև է դնում, ծողրողու է կողում, միշտ այնց։ Վերևի հետ կապը կա, այսա բացվում է։ Շնորհալի կարդանք։ Ամբողջ օրը կպահի այդ աղոթքը, բոլոր թուղթուգրերը ու կախարդությունները կմաքրվի, իրան չի մաքրում, ինքդ պետք է մաքրվես, այդ հիմար ֆենշուական բաներ տների մեջ չմցնեն, ես դա շատ եմ ուզում ասեմ, որովհետև ինձ գրեցին էլ, որ դուք ֆենշու գիտեք, որ տենց ասում ես, եթե չիմանամ չեմ ասի, եթե ես մի բանի բաղադրությունը չիմանամ, երբեք չեմ խոսա, կհարցնեմ, կկարդամ, կկչպորեմ, կիմանամ։ Ինչքան է դու բերես քո տանը, չգիտեմ ինչ գույնի վարակույր կախես, չգիտեմ որտեղ ինչ տնես, բայց իմ մտքերը կեղտոտ լինի, այդ դրանք այդ առարկան սիմվոլներ է, դա չի հաստի։ Բացարձել կկորտրվի էլ, կկորի էլ, կճակել, կասեն, ահա, տեսար, ինքան ուժեղ աչք էր, որ դրա համար տվեց իմ ծաղկամանը կոտրվեց։ Նախընտրելի աղոթքները միակ բանը եւ միայն բարի լավատեսություն, սեր, միասնականություն, աղոթք։ Բոլոր են չարի նետերը հետ կպրտի ու մոգությամբ չզբաղվել։ Մոգությամբ, դա նշանակում արհեստական ինչ-որ մի բան ստեղծել, չի կայլ թալիսման, մալիսման, սուտի բաներ է, քո խաչը քո վրեն է, ամբողջ մարմին էդ խաչ է, գրում է որտեղ արծիվներն են, այնտեղ քո խաչերն են, որտեղ քո խաչերն են, այնտեղ արծիվներն են, այդ թևերը պարզած սզոր, գեբն էլ փոխվի մեր, հիմն էլ փոխվի, ամեն ինչ կընկնի տեղը։ Եվս մեկ անգամ շնորհակալություն Տիկին Լուսիա շատ բովանդակալից հացազրույցի համար։ Աստված օրհնի բոլորից, լույսը բացում է ժպիտով դիմավորենք իրար ջան ու չոր, մամաս միշտ ասում էր 3 տարը։ Միշտ իրար եկեք ջան ասենք, տեսեք ինչքան լավ կլինի։ Չէ որ այդ ջանը մեր հայերի խոսքն է, ոչ մի ազգի մեջ, ոչ մի ազգի մեջ ջան բառը չկա։ Ջան։ Հուսով եմ էլի կհանդիպենք Տիկին Լուսիա ջան։ Առաջ Աստված։ Այո։ Այսօրվա տեսլականի համար պատրաստել էինք այսքանը։ Եղեք լուսավոր մտքերով եւ իմացեք, լուսավոր մտքերը տալիս են իրենց դրական արդյունքները։ Լավ եղեք եւ կհանդիպենք։